Սերժի Քայլը, ամեն մի արձանի մեկ պատասխան։ Սերժի Քայլի մասին մենք դեռ խոսել ենք մեկ կամ 1.5 տարի առաջ, եւ Սերժին առաջարկել, եւ Սերժը սա չի հասկացել, թե ինչ քայլ պետք է աներ ինքը, որովհետեւ Սերժը այժմ գտնվում է ցուկ ցվանգի մեջ, ինչի համար։ Եթե մենք դիտարկենք միայն այստեղ, ապա ոչ միայն հայ ժողովուրդը, ապա ՀԿԿ-ն եւ անձամբ Սերժ Սարգսյանը պետք է մերժեն այս ժիլետ լակոտին եւ ուղարկեն Ռիժկովի արդեն մեռլահոտեկած ծոցը։ Ռիժկովը սովետական միության ժամանակ Գորբաչովի հետ քանդեց ամբողջ սովետական միությունը, ավիրեց, անցագործներից մեկը ինքն է։ Այժմ ժիլետը կանչում է Ռիժկովին, որպես իրեն իր խոսքով ասած պատձերշկի, այսինքն նա Հայաստանում հույս չունի որևէ մեկի վրա իր հույսերը կապել, եւ բերում է օտարերկրյա մի տականքի, որը նաեւ հանդիսանում է միջազգային եւ սովետական միության ժամանակների հանցագործներից մեկը, եւ դրա համար ՀԿԿ-ն անմիջապես իր շարքերից պետք է անի այս տականքին եւ անմիջապես ձերբակալի։ Հիմա քննարկենք Սերժի Քայլը, Սերժ եւ Նիկոլ։ Սերժը տեսա, որ Նիկոլը հանդիսանում է այս ժողովրդի, ոչ միայն Հայաստանի այդ երկուս են ասում, մենք 2-2 գիտենք, կամ 2.8 միլիոն ժողովրդի համակրանքը, այլև Սերժը կարող էր Նիկոլից առաջ ընկնել, թե կուզ Նիկոլի հետ համարժեք լինել այդ առաջնորդներից մեկը և ժողովրդի սիրելին։ Ինչն էր հարցը։ Սերժին շատ շուտ տարվել էր այս հրահանգները, որ դրանից հետո դու նույնպես կարող ես ազատ լինել, կատարիր այդ քայլը։ Սերժը չկատարեց այդ քայլը։ Հիմա քննարկենք այս ամենը, որպեսզի հասկանանք։ Աղբակույտ, եթե մենք դիտարկում ենք այստեղ այս բոլոր անձնավորություններին, ապա նրանք բոլորը հանցագործ և բոլորը աղբակույտ են։ Եթե Սերժին որևէ բան պատահի, նրանք առաջինն են փախչելու, այսինքն նրանք Սերժի կողքը չեն կանգնելու։ Եվ միջազգային և հայ ժողովրդի հանցագործներ, այս բոլորը, որոնք Սերժին դրեցին իրենց կամակատար, և Սերժը արդեն այս աղբակույտի հետ պետք է աշխատեր։ Սերժը սրանից հետո իրեն ոչ մի մարդ չի բերել, բացի եղբորը Սաշիկին 50-50, այն էլ Լևոն Տեր-Պետրոսյանի դրդմամբ, որպիսի ատելությունը Սերժի և Սերժի ընտանիքի նկատմամբ մեծանար։ Դա հատուկ է արվել, քանի որ Սերժը կարող էր առանց իր եղբոր ցանկացածի վրա գումար տնել և այդ գումարը ստանալ։ Դա պետք է լավ հասկանան։ Եվ եթե մենք դիտարկում ենք նաև այս անհայտ տեսակի անասուններին, իրոք անհայտ տեսակի անասուններին, ապա Սերժը սրանց առաջ պարտավորություն պետք է չունենար, քանի որ դրանք բոլորը տականք են։ Սերժին առաջարկվել էր այսպիսի բան, բոլորին հրավիրել ինչ-որ մի ժողովի, և Վովա Գասպարովի զորքի օգնությամբ բոլորին նետել Կոշի քրեակատարողական հիմնարկ, որից հետո երկիրը հանձներ ինքը որևէ մի արժանի, ինչպես Նիկոլն է, որևէ մեկին, և ինքը Տիգրան Մեծից հետո կլիներ առաջին հայ հերոսը, որը կատարել է հերոսություն։ Բայց Սերժը այսքանը չհասկացավ, և Սերժը ունի այսօր, եթե մենք դիտարկում ենք, ապրիլի 28-ն է, 18 թվականի, ապա ընդամենը ունի 2 օր ժամանակ իր սխալը ուղղելու, նախ անմիջապես պետք է ձերբակալվի և բանտ նետվի Սերժի Վովա Գասպարովի օգնությամբ այս սրիկան, որից հետո այս ամբողջին պետք է հրավիրի ինչ-որ հեկական համագումար կամ խորհրդակցության, նույնը այս բոլոր տականքներին,
անհայտ տեսակի կենդանիներին, նույնը նաև պետք է կատարի սրանց այս բոլորին մեկուսացնի։ Դրանից հետո Սերժը, եթե գողացել է 7 միլիարդ, այս ժողովուրդը ինքնակամ 1-2 միլիարդը կթողնի իրեն, և ինչպես այսօր Սահակաշվիլին է, և այլ բռնապետներ, որոնք հետագայում լավ քայլ են արել, իր ընտանիքի հետ և Երևանի փողոցներում, և աշխարհով մեկ կարող է հանգիստ քայլ կատարել, և որից հետո նաև կհամարվի համաշխարհային կարգի քաղաքական և ազնիվ գործիչ։ Քանի որ եթե Սերժը լիներ Լևոնի ժամանակ հենց Լևոնի փոխարեն, և այդ ժամանակվանից այս ամենը սկսված լիներ, ապա Սերժը հանցագործ էր, բայց արդեն հանցագործ աշխարհը Սերժին տվել էր այդ պաշտոնը, և բոլոր հանցագործները գործում էին իրենց օրենքներով, Սերժն էլ փորձում էր այդ ընթացքում իրենը տանել, բայց Սերժը այսօր հիմար քայլ է անում, չմիանալով Նիկոլին և ժողովրդին, և դրանց բոլորին իր հզոր կապերի միջոցով նետի բանտերը, և առանց ցնցումների մինչև մայիսի 1-ը այս ամբողջ խայտառակությունը վերջացնի, և ինքը կհանդիսանա հայ ժողովրդի համար հերոս, և համոզված եմ, որ ոչ մի հայ Սերժ Սարգսյանին չի մեղադրի այն քայլի համար, որ ինքը արել է։ Իսկ եթե Սերժը մտածում է, որ այս տականքների հետ ինքը ախպերություն է արել, ապա տականքների հետ ախպերություն չեն անում։ Նավը խորտակվելուց առաջինը սրանք են լքելու այդ նավը, և Սերժին մենակ թողեցին, և ինքը դա հասկացավ։ Դրա համար այդ 10 տարիների ընթացքում նա չի ստուգել ոչ ոքի տարբեր ճանապարհներով, և ինքը չուներ ամուր թիկունք։ Դրա համար ավելի լավ է 10 միլիոն մարդը սիրեն իրեն, քան 200 կամ 2000-ին մոտ տականքները։ Դա կլինի Սերժի բարձրագույն քայլը, և Սերժը ունի ժամանակ 2 օր ուղղելու իր 10 տարվա սխալները, և ուղղելու 90 թվականից հայ ժողովրդի սխալը, և միևնույն ժամանակ այս բոլոր տականքները, այս անհայտ տեսակի կենդանիները, և այս լափամանից օգտվող աղբակույտը բոլորը հայտնվեն քրեակատարողական հիմնարկներում։ Այդ բարձագույն քայլը, եթե Սերժը չկատարի, միևնույն ժամանակ այս ոչ հայանպաստ քայլ կատարող այս դավաճանի հետ, Սերժը նույնպես կհանդիսանա դավաճան, քանի որ լուրեր պետք է պտտվեր, որ Կարենը գալիս էր Սերժի հետ խորհրդակցությունների։ Իսկ Սերժի կատարած ապրիլի 23-ի քայլից հետո, եթե նորից կոորդինացիոն գործողությունները կատարում է Սերժը, ապա Սերժը սրիկա է։ Իսկ նրա կատարած այդ քայլը համաշխարհային բոլոր կազմակերպությունները ընդունեցին շատ նորմալ և ազնիվ քայլ, և ազնիվ քայլը մինչև վերջ հասցնելու իր նպատակին, կրկնում եմ, թե գուս ինքը գողացել է 7 միլիարդ, ապա հայ ժողովուրդը շատ սիրով նրան 1-2 միլիարդը կթողնի, որը իրեն մինչև ծորները բավական է ապրելու երկիր մոլորակում։ Դրա համար Սերժը այսօր պետք է կատարի նաև իր ամենաճշգրիտ քայլը, ինքը հրաժարվեց, բայց աղբակույտը թողեց, այդ աղբակույտը հենց ինքը վերացնելով, արդեն Նիկոլի արածը կհամարվի 10%, իր արածը 90%։ Սերժը, կարծում եմ, գտնի իր լավագույն լուծումը նաև իր ընտանիքի, հայ ժողովրդի և իրեն կատարած առաջին քայլը հրաժարվելուց հետո, կատարի երկրորդ մեծագույն քայլը, կրկնում եմ, որը Տիգրան Մեծից հետո կլինի ամենամեծ քայլը, և նա կհանդիսանա հայ ժողովրդի հերոս, քանի որ 30 տարիների համար ինքը չի
պարտավոր տալ ժողովրդի առաջ հաշվետվություն, այլ պարտավոր են այս սրիկաները, որոնք աջեցրեցին Սերժ Սարգսյանին և Սերժ Սարգսյանին ստիպեցին խաղալ իրենց օրենքներով. Սա Սերժի և Սերժի ոստիկանական այդ կազմակերպությունների բոլորի ամենից գեղեցիկ քայլը կլինի կատարել այդ ամենը և երկիրը հանձնել Նիկոլին։